Հստակեցվեց, ապրիլյան պատերազմում կորուստների մասով Ադրբեջանը ճիշտ է ասել, բայց միայն 5.5%-ով։ Ոսկանապատ ինֆոկայքը հրապարակել է գլխավոր շտաբի պետ Նիժմետին Սադիկովի գրությունը պաշտպանության նախարար Զաքիր Հասանովին 2016-ի ապրիլի 28-ին։ Ըստ այդմ, ապրիլի 2-ից 6-ը ադրբեջանական զինուժի անձնակազմի ընդհանուր կորուստն է՝ 558 զոհված և 1293 վիրավոր։ Հիշեցնենք, Ադրբեջանը պաշտոնապես հրապարակել է զոհվածների 31 թիվը։ Ստացվում է, որ 94.5%-ը թաքցրել է։ Հատկանշական է զոհված հատուկ ջոկատայինների թիվը 205։ Արցախյա կողմի տվյալով էլ համար 052 յաշմա կոչվող հատուկ նշանակության բրիգադը հիմնականում ոչնչացված է։ Իրենց այդ դիակները, որ փոխանակել ենք, ուրեմն եղել է փաստաթուղթ, որտեղ նշված ա եղել յաշմայի 052 բրիգադայի 71 կամ 72-րդ խումբը, այսինքն դա ենթադրում է, որ յաշմա բրիգադայի 1000-րդ զինծառայողը գտնվել է մարտական գործողությունների շրջանում և ոչնչացվել է։ Չեմ կարծում նման կորուստներ ունենալուց հետո, որ մոտ մի 2 տարվա ընթացքում կարող են իրենք ուշքի գալ։ Ադրբեջանի նախագահին ու պաշտպանության նախարարին ապրիլյան պատերազմի թեմայով ոչնչացնող քննադատությանը ենթարկել պաշտպանության նախկին փոխնախարար Իսա Սադիկովը, որն արդեն 16 տարի տարագրության մեջ է։ Իր տեսաբլոգի վերջին նյութում նա պատասխանատվությամբ հայտարարել է, որ և Ալիևը, և Հասանովը սուտ են խոսում։ Եթե դու գիտեիք, որ 2 օրից պիտի դադարեցվեր, հետ էիք քաշվելու, ինչու էիք հարցակման հրաման տալիս, ինչու էիք այդքան զինվոր կոտորել տվել, իմաստը ո՞րն էր, լավ, այդքան սպաս զինվոր եք զոհաբերել, հիմա ո՞նց է կարմիր-կարմիր դուրս գալիս, ձեզ ցույց տալիս։ Ոսկանապատի հրապարակած փաստաթղթում Ադրբեջանի գլխավոր շտաբի պետը բնակչության շրջանում զինված ուժերի հանդեպ բացասական քննադատությունները, բանակի անձնակազմի բարոյահոգի բանական ոգու հետագա անկումը և անձնակազմի խուճապային տրամադրությունները վերացնելու նպատակով առաջարկել է։ Զինված ուժերի զոհված ինձարայողների դիերի փոխանակումը չիրականացնել միաժամանակ, շաբաթական մոտ 60։ Զոհված ինձարայողների մի մասի հուղարկավորության արարողությունները ծնողների հետ համաձայնեցնելով իրականացնել գիշերային ժամերին վերահսկողության ներքո։ Զոհվածների ընտանիքներին պաշտպանության նախարարության հիմնադրամից հատկացնել 5000 մանաթ։ Այսպիսի բացահայտումը կարող էր ցնցել ցանկացած երկիր, բայց ոչ Ադրբեջանի կարգի բռնապետությանը։ Այլ հարց, որ նման լուրերն անկասելիորեն ավելացնում են հանրության մեջ կուտակվող պայթուցիկ տրամադրության քանակը։ Իսկ Թուրան գործակալության հանդեպ, որը հրապարակում է Սադիկովի նյութերը, Բաքվի հարկային է հետսհետե մեծացնում է ճնշումը։ Տուժ տուգանքներն այս պահին հասել են մի քանի տասնյակ հազար դոլարի։ Արթուր Գրիգորյան, օրակարգ։